Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Նախ ուզում եմ նորից ձեզ տեղյակ պահել, որ հայտարարությունների ժամին մեր ընդդիմադիր գործընկերները հայտարարեցին և դուրս եկան, ինչպես միշտ իրենք չեն լսում մեր հայտարարությունները։ Եվ ուզում եմ նաև ասել, որ այսօր մենք փակ քննարկում ենք ունեցել իմ ընկերներին հաջորդեմ պաշտպանության նախարարի հետ, որի ժամանակ ընդդիմադիր գործընկերները, ինչպես միշտ, երբ լինում են տեսախցիկներն անջատված, լինում են կառուցողական, լինում են շատ հանգիստ, այսինքն այն խոսակցությունները, որոնք տեղի են ունենում տեսախցիկները միացված, այդ դեպքերում տեղի չեն ունենում, այսօր ևս մենք փաստեցինք դա և տեսանք, թե ինչպես պահեցին իրանց հիմա։ Կարծում եմ այսօր դաշնակցական գործընկերները որոշեցին գովազդային ինչ-որ ընդմիջում կատարել և գովազդել դաշնակցություն, կուսակցությունը, նրա 100 տարից ավել կյանքը և գործունեությունը, ասելով, որ դաշնակցությունը մտածելակերպ է, ապրելակերպ է և այլ և այլ։ Այո, ես երևի կհաստատեմ և կհիշեցնեմ, որ այդ նույն դաշնակցություններ, որ 1907 թվականին Փարիզի վեհաժողովում թուրքերի հետ համագործակցության ինչ-որ համագործակցություն ստորագրեց, և ուզում եմ նորից փաստել, որ այո, դաշնակցությունը կարծես թե ապրելակերպ է, և այդ նույն մարդիկ մեզ մեղադրում են թուրքասիրության մեջ։ Նորից հնչեցին խոսքեր, որ ազգակործան, չգիտեմ, այդ գիտեք արդեն անճարակ, ոչ կոմպետենտ և այլ և այլ, դա բոլոր մեջբերումներ են բոլոր նիստերի, բոլոր ելույթներից, կարելի է դրանց ընդհանրապես չանդրադառնալ, ուզում եմ անդրադառնալ մեկ բանի։ Մեր գործընկերները շատ հուզված և նեղված էին Գուրգեն Ավսենյանի ելույթից այդ խայտառակ լսումների ժամանակ, ես հասկացա, մեր գործընկերները համաձայն էին բոլոր թեզերի հետ, բացի Գուրգեն Ավսենյանի հնչացրած խոսքից, իրենց համար ամեն ինչը ընդունելի էր և նորմալ, ընդունելի էր, որ մահապատների ջոկատ պիտի կազմել, ընդունելի էր, որ Լաչինի միջանցքը փակել է հայ զինվորը, իդեպ մահապատների ջոկատի մասին խոսել է նախկին դաշնակցական, թեև նախկին դաշնակցական չի լինում Ռուբեն Հակոբյանը, դա նույնպես ուզում եմ փաստենք։ Հիմա մեկ էլ ուզում եմ անդրադառնալ մի շատ կարևոր բանի մասին, որը պաշտպանության նախարարությանն է վերաբերվում և վերաբերվում է այսօր դատախազի գալուն, պարոն Աշակյան, 15 րոպե պիտի խնդրեմ ձեզնից։ 15 վայրկյան, ներողություն։ Այստեղ ասացին, որ միակուսակցական շոու է տեղի ունեցել, երբ դատախազը եկել է ազգային ժողով, միակուսակցական շոու տեղի չի ունեցել, դուք ուղղակի ինքնակամ լքել եք դահլիճը, որովհետև ասելիք չունենք, որովհետև դուք չեք կարող որևէ ձև արդարացնել այն բանը, երբ բերվում են փաստեր, որ վաճառվել է, օտարվել է զորամասի տարածք, երկու տարածք և վաճառվել և օտարվել է շատ ցածր գնով, որից հետո այն շատ բարձր գնով գրավադրվել է, վաճառվել է պաշտպանության նախարարության աշխատ, այսինքն զինվորականների, իրենց մեջ ինչ-որ առուծախի պայմանագրեր են կնքել և դուք չեք կարող գալ հերքել, ասել, որ այդտեղ ոչ մի բան չի եղել և դա արել եք բանակի հզորացման համար։ Ու դուք, ավարտում եմ, և դուք, հարգելի գործընկերներ, որակում եք դա միակուսակցական շոու, չեք գալիս այս նիստին, որովհետև ասելիք չունեք և խոսելու ոչ մի բան չունեք։ Ես ցավում եմ, որ մեր գործընկերներն ընդդիմադիր դուք եք, որովհետև մենք երկար ժամանակ երազում ենք ունենալ ընդդիմություն կառուցողական և նորմալ, որոնք գան այստեղ և մեզ քննադատեն, ոչ թե գան այստեղ կրկնեն 2018 թվականից հետո մինչ այսօր հնչող իրենց ելույթները տարբեր դերակատարումներով։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, սա վերջին ելույթներ, նիստը ավարտվում է։ Շնորհակալություն։